ինչ որ ավելի լայն մեծ հասարակության կողմից ստեղծած պետությունում մուտք գումար բոլորի համար ովքեր ավելի հարուստ են ապրում կամ հակառակը զգում են որ ճնշվում են ընդհանուր պետության մեջ նրանք ասում են մենք ուզում ենք առանձնանանք որ ունենք մեր բյուջեն պետական ինչու պիտի մենք աշխատենք հասական Իտալիայի բյուջեը անընդհատ տարբեր տեղերում ցույց է տալիս օրինակներ երբ որ այս քաղաքը կամ այն քաղաքը կամ այս շրջանը ասում են ինչու պիտի մենք աշխատենք Սիցիլիան չեն կզում Սիցիլիան պահել չեն պահել Սա է շատ հետաքրքիր նոր երևույթ է եւ ինձ թվում է շատ էական կարևորագույն ինչ որ մի գործոն կարող է դառնալ նույն ինչ որ դրսևորումն է այդ ժողովրդ հավարական մասնակցության սկզբունքի ասինքն բյուջեների խնդիր է եւ ես կարծում եմ որ դա գեոպոլիտիկ հարթ Հակում նույնպես գոյություն ունեցող խնդիր է։ Ինչու պիտի ենթադրենք չցանկանան Ուկրաինայի պես պետություն ունենալ Եվրոպայում, որովհետև դա հսկա պետություն է։ 50 միլիոն մարդ եւ այդ հսկա տարածքը ամենամեծ պետությունն է Ուկրաինայի կենտրոնում, բնական է, եթե զարգանա, պիտի ունենա ամենամեծ բյուջե։ Ամենամեծ բյուջեն դա ամենամեծ բանակն է, եւ այլն։ Ոչ ոք չի ուզում, ասինքն բյուջեների խնդիրը, ոնց են այդ բյուջեները տնորինվում, հավաքվում, լրջագույն խնդիր է դառնում երկրագնդի վրա։ Եվ շատերն են արդեն վախենում։ Այսօրվա Թուրքիան, այսօրվա Ադրբեջանը, աչքի առաջ ասեք, մի պետություն է պատահական ինչ-որ նավթի վրա նստած, հավաքում են գումարներ և զենք են սարքում։ Վտանգ բոլորի համար, ինչ անես, ոնց դուրս գաս այդ միջոցից։ Թուրքիան ագրեսիվ պետություն, զարգացող պետություն է, մեծ հսկա բանակ։ Ո՞վ է պաշտպանվել այդ բանակից, ո՞նց է պաշտպանվել։ Այս խնդիրները իսկապես լուրջ են բյուջեների, դրա համար ես այդ աչքով եմ նայում հենց այդ Շոտլանդիայի և ուրիշ Ատալոնիայի խնդիրները։ Անես է քնքե։ Ինչքան է ճիշտ եւ ինչքան է արդարացի, հա, կլինի հիմնական իրավունքը, որը որոշվում է հիմնական իրավունքը, արտաքին հանրակը եւ բարձրագույն ֆինանսական կառավարություն ստացում։ Եվ դրան այսօր հավատացում չի այն, որ ռեմի հատանները այնպես ստում են որոշման իրավունքի իրենց ձայնը բացատրում։ Եվ ավելի շատ տոկոս են հատվում, քան հանրակային մենակ 2%։ Ինչպես կարող է հանրակային արտաքին 58%-ով եւ ավելի շատ տոկոս կարող հատանները այսօր դեմի դիմում լինի եւ դրան հավատացում։ Երևի ամենաուզիչ հարցն է Հայաստանում Կովկասի Ղարաբաղը, չէ՞։ Տեսեք, ես մտածել եմ դրա մասին, անգամ արտահայտել եմ այդ անգամ։ Ռեֆերենդումը մի բան է, ինքնորոշումը որևէ մի բան է։ Ռեֆերենդումը դա իրավական ցածակարգ է, շատ կոնկրետ մի բան։ Բոլոր ազգին ռեմում եղել է ռեֆերենդում։ Ուղղակի ասում են կամ ճանաչում են կամ չեն ճանաչում, ասում են դա օրինական է կամ օրինական չի, չէ՞, դա ռեֆերենդում է։ Դրա հիման վրա կառուցվում է քաղաքականություն։ Ում ձեռնատու է, ասում են այո, օրենի ժողովրդի ընդնորոշումը, ում ձեռնատու չի, ասում են ոչ։ Շատ հանգիստ ազգային շահերի, այսինքն աչքերը բաց նայում, ասում են, բոլորը այդպես են նայում։ Բայց երբ որ մենք անդրադառնում ենք ինքնորոշման, այս նորից վերադառնում, ինքնորոշումը մի բան է, որը կապ չունի ոչ քաղաքականության հետ, ոչ իրավական ցածրակարգերի հետ։ Ինքնորոշումը դա այն է, երբ որ մարդիկ հավաքվում են, հստակեցնում են իրենց իրավունքը, ու ասում են՝ մենք պայքարելու ենք, հայտարարում են, հայտարարում են աշխարհում։ Ես չգիտեմ, Ռիմում դա կատարվել է թե չէ։ Չկա, գիտեք, շատ տարբեր հազարումի ինֆորմացիա կա, չես կարող հասկանալ ընդհանրապես այդ ժողովուրդը օգտագործվել է որպես օբյեկտ Ռուսաստանի կողմից, որ այդ ռեֆերենդումը վերցնի ձերքը եւ թմկահարի աշխարհով մեկ, թե այնտեղ իսկապես եղել է ժողովրդի մեծամասնության ինքնորոշում։ Սա շատ դժվար է հասկանալ։ Երբ որ դուք խոսում եք հիմա արդեն Ղրիմի թաթարների մասին, մենք կտեսնենք, ասենք կարողա Թուրքիան նույնը անի, ոնց որ Ռուսաստանը կամ Ուկրաինան օգտագործի այդ ժողովրդին, ասենք ռեֆերենդում անի, մի ուրիշ ռեֆերենդում ձեռքը վերցնի, չէ՞, որ ռեֆերենդումների պատերազմ սկսեն, բայց կա ինքնորոշում թե չկա։ Ես օրինակ, չգիտեմ, ուկրաինացիները ցանկություն ունեն պաշտպանել իրենց այդ դրակազին թե ոչ, բայց ինձ համար կորոշեմ, իմ գնահատականին կգա, երբ որ
տեսնեմ օրինակ հակառակը, ընդհանրապես ուկրաինական զորքերը փորձում են ենթարկել իրենց պետությանը այդ տարածքը, ու ես կտեսնեմ Ռիմի ժողովուրդը պայքարելու է զորքերը, երբ որ պայքարի, ես կասեմ այդ ժողովուրդին ուղղվել է սա շատ երկար խնդիր է, հասկանում եք, չնայած ինքնորոշման իրավունքը որպես սկզբունքներից մեկն է աշխարհում ընդունվել եւ ուրիշ սկզբունքների հետ հավասարացրել ինքնորոշման իրավունքը դա սկզբունք չէ, դա ծնե աստծո կողմից տրված է, դու ոչ մեկի հետ հաշվի չես նստում, բացառապես ոչ մեկի կարծիքը հետաքրքիր չէ, դրանից ավելի բարձր քաղաքական երևույթ աշխարհում չկա, կողմնորոշվել ես, դրան պաշտպանի, կարող է ոչնչանալ։ Ինչու մենք ասում ենք, որ Ռիմի խնդիրը, Կոսովոյի խնդիրը, Ղարաբաղի խնդիրները տարբեր բաներ են։ Իհարկե տարբեր բաներ են, որովհետև ինքնորոշումը սկիզբ է, բայց այդ ինքնորոշումը ստեղծում է տարբեր քաղաքական խնդիրներ։ Լրիվ տարբեր, որոնք ոչ մի կապ իրար հետ չունեն։ Քաղաքական խնդիրը միայն ոք կամ քիչ չի, ոք կամ կարտայտում ես, ու գնում ես պաշտպանել։ 100 տեղից արդեն քեզ վերաբերվում են։ Մեկ ուզում է ոչնչացնի, մեկ օգնում է, մեկ ասում է դու սխալ ես, մեկ ու ստեղծվում է արդեն քաղաքական խնդրեմ համաշխարհային նշանակության միջազգային, որը ունիկալ է, 1000 տեղ լինի ինքնորոշում, 1000 տարբեր խնդիրներ է ստացվելու, այդ դրանով են տարբեր, դա մի կարևոր հանգամանք է, որ մենք արհամարում ենք ու փորձում ենք հասկանալ, նույնն է Ռիմին, թե Ղարաբաղի հետ է տարբերը, նույն բան չկա, եթե անգամ Ռիմի տատարներն էլ իրենք էլ ինքնորոշվեն, 100%-անոց ինքնորոշում տեսնեն, նա լինելու է ուրիշ խնդիր։ Շատ լավ, այլ հարցեր, եթե այլ հարցեր չկան, բարձրացան, դուք եք շնորհակալություն հայտնել։ Ձեզ շնորհակալություն։